հիմա մենք մեծ շատ կարևոր գործ ենք անում միասին։ Սրանից մեր կողմից առաջ սկսեց պատերազմ, գնացիք դուք պատերազմ, սկսեց մի շատ թունդ ճակատամարտ, հետո մեծ կռիվ, եւ մեծ կռիվը շատ ծանր հետևանքներով գնում էր, օրեցօր ծանում էր, ավելի մեծ թափ էր ավակում, եկեր հանկարծակի մի օր դա դարձ։ Այնքան սկսեցին խոսել պարտվելու մասին, այնքան սկսեցին խոսել ծանր դեպքերի մասին, բան, որ նույնիսկ այն մարդիկ, որոնք անգամ ոչ մի րոպե իրենք չեն կարող իրենց համար պատված, սկսեցին ընդունել, որ իրենք կրեն։ Աջ, ասվարդի ծաղ կոմը կուտակում կանդե։ Երկու տեղակայղով։ Պետք է ինքը, դուք պետք է մնակարա, որ դուք կրված չեք։ Հասկանում եք, փորձում են ձեզ համոզել, որ դուք կրվել եք։ Այսօր իմ կյանքի ամենազարմանալի օրերից մեկն է։ Թախծոտ, միաժամանակ ուրախ, ծանր և միաժամանակ երջանիկ։ Այսօր ես խաղացի իմ ամենազարմանալի ներկայացումներից մեկը, ասել ներկայացում երևի չի կարելի, ներկայացում հանդիպում, ֆիզիոթերապևտի հիվանդանոցից հրավիրել էին, այնտեղ բուժում են մեր վիրահատություններ, ծանր վիրահատություններ տարած զինվորները, վերականգնողական աշխատանքներ են գնում և այնտեղ որոշեցինք ներկայացում խաղալ։ Ես հանդիպում նաև դրա համար, որ մենք իրավորում պարկեր ստեղծենք, որ կարողանանք փոխանցենք այս մյուսներին, մյուս ընկերներին, որ սա դառնա անպայման տրադիցիա, որ իրար հետ խոսեն, իրար հետ պարզեն, դուք ձեր միջից հանեք այն, ինչ որ ձեր մեջ կուտակված է։ Մեզ փորձում են համոզել մեր պարտված լինելու մեջ։ Եվ ամենավտանգավորն այն է, որ մեր զինվորին են փորձում դա համոզել։ Ինձ համար դա անթույլատրելի է։ Որովհետև յուրաքանչյուր նորմալ մտածող մարդ, երբ տեսնում է, երբ վերլուծում է տեղի ունեցածը, նա հասկանում է, որ սա պարտություն չի։ Թուրքիան ՆԱՏՕ-ի ամենամեծ զորքն է ներկայացել։ Հետևը կանգնած է Իսրայելը, աշխարհի ամենահզորագույն դիմացը։ 44-ով էր մարտի։ Ես հարց եմ տալ, դուք ո՞նց նրված եք։ Դրեք դուք եք եղել, ես դիսկեր եղել եմ, բայց ես չեմ կրել։ Տղաս եղել այդ անգիլներ եղել, դուք եղել եք։ Էդ ի՞նչ աննորմալ բան է, ու էդ իրար նստած իմ ամուսնասին։ Ամեն դեպքում ինչ որ տեղի է մնում, այսպես ներքին էներգետիկ դաշտում ես զգում եմ, որ ամեն ինչ լավ է։ Կար փոխմբռնում, փոխհասկացողություն, հետո մի պահ դա քանդվեց, երբ Վիգենը ակտիվ այդ զինվորը սկսեց փրփրել, պատմել, խոսել, եւ դա շատ լավ էր, եւ դա ինձ շատ առույգացրեց։ Ես ինքս մտա անմիջապես, այսպես ասենք, մեջլիս, բայց իրականում իրանք ավելի շատ փորձում են, ասես մանտրաշ գցնում ես։ Ախեր մանտրաշ։ Չէ, փորձում են անել։ Մենակ ասում են նահանջ է կապել, կրակել չկա նահանջ է, որ նահանջ է, սա պետք գալիս է նահանջ, ես եկել եմ նահանջելու, թե կլենք հարցակվելու։ Թե կես ժամանակ պետք է հրաման ստանային նոր կրակել, բայց ես առանց հրամանի կրվենք կրակել։ Տարածքը դարձավ շատ ավելի ակտիվ, զգացումները շատացան, դարձան ավելի բուռն, մենք դարձանք միգուցե ավելի անկեղծ։ Հայաստան, Հայաստան, նայ մախորս երեխան ասեց աշխի ուղղել արդյունքը գալիս է պատը մաստերը գորմանիաստան։ Ես կարծես մոռացա, որ ես արդեն արտիստ եմ, դերասան եմ այստեղ, ես արդեն սովորական մարդ եմ, եւ դա ավելի ճիշտ էր այդ պարագայում։ Մենք սկսեցինք խոսել որպես եղբայրներ, այստեղ մոռացվեց իմ ով լինելը։ Կանգնեք իրաց, կողքը պարտվեք մինչև վերջ, կողքները կանգնեք կրնեք, խիանը տենց հատնի անպայման կրեն իրան, որ կողքը կանգնես։ Հետո մի շատ լավ բան եղավ, տղաներից մեկի ծնունդներ, Ռուբենի ծնունդներ բոլորը երկեցին, տարի դարձի այսօր, թխված բերեցին, մոմը փչեց։ Ռուբենա, հրաման Այսինքն դվայնոյ հաճույքը։ Իհարկե այդ ամենի մեջ կար զսպվածություն, նրանք պատերազմ տեսած
երիտասարդ, բայց արդեն հասուն փիլիսոփաներ են։ Նրանք մեզնից շատ գիտեն արդեն ինչ է կյանքը։ Ցավոք սրտի։ Նրանք շատ վաղ հասկացան, թե ինչ է կյանքը։ Ու ասենք թե կազմակերպվածությունն ա, բոլորը հավասարությունն ա, ֆի մենք էլ դառնանք Իսրայել ու վերջի հողակատորը, մենք կրկնապատկենք, որը մեր ազգայինն ա, մեր ընդհանուր ողն ա։ Մենք լինելով բոլորս մի ձեռքի տարբեր մատներ, պետք է իրար օգնենք։ Իրար օգնենք ոտքի կանգնենք։ Բաղը մենք դեռ կանգնելու ենք մեծ փորձությունների առջև։ Մեզ ուժ է պետք։ Ով ինչքան ուժ ունի, պիտի օգնի մյուսին ոտքի կանգնեցնելու համար։ Մոտենում են նոր տարի։ Սուրծ ծնունդ։ Շատերն ասում են նոր տարի պետք չի։ Մի մասն ասում են նոր տարի պետք է երեխաների համար, իհարկե պետք է երեխաների համար, բայց նոր տարին պետք է նաև մեր զինվորների համար։ Եվ ես լավագույն մաղթանքներն ունեմ, ամենալավ մաղթանքները մեր զինվորների համար, որ հնարավորինս շուտ առողջան մտնեն, որ հնարավորինս շուտ կյանք մտնեն, իրենք դեռ կյանք պիտի մտնեն, իրենք մասնագիտություն պիտի ձեռք բերեն, իրենք պիտի խառնվեն մեր մեջ, իրենք պիտի ամուսնանան, իրենք պիտի երեխաներ ունենան շատ, եւ իրենք պիտի ունենան իրենց պես հերոս երեխաներ, եւ իրենք պարտավոր են դանել, ես իրենց ասում եմ, դուք պիտի կյանք մտնեք, դուք պիտի ամուսնանաք, հերոսները պիտի ամուսնանան եւ իրենց պես հերոս զավակներ ունենան։ Ես չգիտեմ ինչ տվեցի զինվորներին, ինչքան ոգեղինություն փոխանցեցին, բայց երբ դուրս էին գալիս, ես ինձ մի տեսակ շատ բավարարված էի զգում, մի փոքրիկ պարտք կարծես կատարած լինեի, շատ փոքրիկ, շատ փոքրիկ, շատ աննշան։ Չհանձնվեք, երբեք, երբեք ու երբեք չհանձնվեք։